Բարի լույս, սիրելի հետևորդներ, օրը թող բարի բացվի։ Առավոտ շուտ արթնացել եմ, բոլորը քնած են։ Մաման էլ տեսեք վառարանը վառել ա։ Մտնեմ ներս, հիմա հաստատ կոֆեն էլ դրել ա ու նստենք երկուսով կոֆե խմենք, բոլորը քնած են։ Բա, կոֆեն բե։ Կոֆեն եկավ, կոֆեն։ Տարբեր ճաշակներով։ Ես Որովհետև Նազելին դրանով չի սիրում։ Այո։ Իսկ ես դրանով եմ սիրում, տաք Մենակ համարում։ չթափես, ահա։ Բարի լույս ժողովուրդ, բարի լույս հետևորդներ, բարի լույս լավ Բարի լույս, մարդկանց։ Այո, բարի լույս, լույսը բարի բացվի։ Ես ու մաման ենք արթուն, Մերին իհարկե, Խոսում ենք։ Մերին մաման արդեն ճամփե գործի։ Տարբեր բաժակներ են, որովհետև մաման էս բաժակով ա սիրում կոֆե խմել, ես էլ սրանով չեմ կարում Որովհետև խմեմ։ սա տաք ա մնում։ Հա, Ես էս էլ տաք մյուսով։ կոֆե եմ սիրում։ Տենց խմենք, փեջնե նորավառ է։ Այս ինչ կանդել ա։ Էս ինչ լավ փետի կտոր ա։ Փեջը լցվել ա, բայց ստիպված վառենք, որ չմրսենք։ Հա, լցվել ա։ Թափ տանք։ Բայց ամենահամով կոֆեն էս կոֆեն ա էլ, որ քնից ելնում ես, շուռ ես տալու դու, քնից ելնում ես ու կոֆե։ Ժամի 6-ից մեզ հանել ա։ Այնքան Մերին էլ մեզ առավոտ ժամի 6-ից հանել ա։ Այնքան ա ֆենը դվցրել։ Դվցրել, մինչև մենք քնից ելել ենք, չենք քնում։ Մենք կոֆե խմենք։ Դե ես էլ շուտ եմ։ Մինչև մնացածը քնից արթնանան։ Ես շուտ եմ ելնում, մեր տունն էլ եմ շուտ ելնում։ Ես էլ եմ շուտ, չեմ կարում, եթե արթնացա, չեմ կարում Չեմ պառկեմ։ կարում երկար քնեմ։ Մոռացել էի դառնա, Կոնֆետ։ դառնա, դու դառն ես սիրում, ես քաղցր։ Ես Մի հատ սենց խմենք, մի հատ էլ օբշյակ։ Էս ինչ ա մեջը։ Ես չգիտեմ, ես կոնֆետ չեմ ուտում։ Չեմ սիրում։ Էս փեջն էլ այնքան Չիր, ա։ Չէ, չի, մեր լիքն ա։ Հենց բացիր, չիր ա։ Լավ որ բացել, բացել ես, կեր։ Կոնֆետ ա, թե չիր ա։ Ես էլ չգիտեմ։ Ոնց որ չիր ելներ։ Կարող ա իրիս ա։ Չիր ա։ Չիր ա։ Հենա ձեր ջրերը։ Մեր գյոզալ ջրերը հեն են։ Հետաքրքիր ա, էս ինչ ա։ Էս Կեր։ Էս բացիր, չէ՞։ Չէ։ Հա, էսի մալմալատ ա։ Հա, Էսքան շոկոլադ մանգոյ ա։ Էսքան շոկոլադի Մանգոյի միջից ման չիր ա։ եմ գալիս։ Հա, Հա, մանգոյի մանգոյի չիրով չիր։ խմենք։ Դե Մանգոյի էլ ինչ։ չիր ա։ Ես շոկոլադ չեմ սիրում։ Ինչ անեմ։ Չեմ Մենք էլ չենք հասարակ սիրում։ կոնֆետ։ Տատի ջեմով Տատի կոնֆետներից։ գցել եմ մորս։ Տատին էլ էր, չէ՞, ջեմով կոնֆետ։ Հենց իրա կոնֆետներից ենք։ Բուրատինոն էր։ Բուրատինոն։ Ավել վառվա փեջը տաքացանք։ Պապան հավես ուներ ցրտին հնար փեջ թափ տար։ Հա մեկը տրուբամ տիպ Դրա համար է ասեց վառի։ Դրա համար է ասեց վառի։ Լսի, եթե տրուբան պոկվել է, կամ վրից վերցենք, կամ բռնենք կանգնենք։ Իրա գործը հեշտացրեց էլի, որ փեջ Քնավ հավես ունի։ Փեջ թափ չտա։ Առաջ ինքն էր փեջը վառում, որ ես քնից հլնեի։ Այս Հիմա օպերացիա հետո խանում է։ Հելա խան։ Փոխվել է, հա, իրա Փոխվել է։ Իրա Հիմա ես պիտի վառեմ, որ ինքն հլնի։ Բա կարգերը Բա, փոխվում են։ Կյանքը է ձևը։ Մի օր դու ես, վերև մի օր մյուսը։ Դա կյանքը փոխվում է։ Արտուշ, փեջը վառի, որ հլնեմ։ Հիմա դու քնում ես ես վառում։ Դու ես շուտ հլնում, վառում, հլնում են։ Ինչ անենք, չենք թողում։ Ասում ենք թող ոչի բան չանի, փետն էլ չենք թողում կոտրի։ Մերին հասավ կեսը, հետ եկավ, կոստյումը մոռացել։ Կեսը չէ, դուռը բացեց, հելավ, Հա, հետ էլի եկավ։ ուզում ասեմ, Ասեմ, հիշեց։ կոստյումը պետք է գեղեցիկ ասնիկ է։ Կոստյումը մոռացել էր։ Օй։ տաքսին մինչև ստե գալիս է։ Ավելի լավ է տաքսիով, քան ցրտին որտեղ Ախ, այդքան որ հլնի, իշնի, տրանսպորտ չի գա, այդ Կա ժամին։ տրանսպորտ։ Տրանսպորտ չկա։ Խոսքի հա, իջնենք, իջնի Մխչյան, այնտեղից Մի տաքսիով անգամից գնա։ է այդում, թե գնում է Երևանից։ Երևի մի անգամից Ծառայողական։ սենց Մասիսով տանում են։ Հա։ Հա։ Ասեց Մասիսով են տանում, կես ժամ հասնում ենք։ Դա մեր Բացի ես էլ ես ստիպված ես Մանգո էր։ շոկոլադին պիտի բացեմ։ Ահա որ Իսկան աջե բաներ կա կառնի, Հա։ կրկնի։ Ասեմ մի կտոր փորձեցի սրանից, ահա որ էր, էս ինչ էր։ Էսա։ Ոյ։ Նայեք որ չառնեք։ Նայեք որ չառնեք։ Նայեք որ չառնեք, հա։ Թե որ մարդիկ ռեկլամ են ասում են նայեք, Ինչքան էս ինչ սիրում եմ։ լավն է։ Հա, նայում ես ինքը սիրում, Հա։ բայց մանգո, բայց համը Մեր ահա, սիրուն չրերը թողած չենք ուտում։ համը ահավոր էր։ Էս սրանք։ Էս որ ձեռով ա կտրել մերն են։ Հա։ Բա այն երեկ այն որ տվել էին այն ուրա։ Ո՞ւն ես տվել։ Ասին ձերն ավելի համով է։ Այս տարի պոպոկը մի քիչ շուտ թափ տվին, ճիշտ է, քիչ էր վրա, բայց սպիտակ մնաց։ Որ մի քիչ ուշացնում ենք, Սևանում ու քանում է գույնը։ Այնքան է սպիտակ չի։ Էլի լավ է, բա մեր մոտ եղանակը շոգ է, ինքը մուքանում է պոպոկը, ասենք խնձորուտա, մարտիրոսա, չէ, հով է, արևը չի տալիս, որ վառի։ Յոդային մասը շատ է մեր։ Խմանք պրծան, կոֆեն է խմանք։ Էսի մեկ։ Էսի էլ մեկ։ Մի հատ քնած քնարիկների հետ կխմենք։ Հա, դնանք ժամի չէ, գեղամենք շուտ կրնեն։ 11-ին տեղ պիտի գնանք։ Եղանակը խառն է։ Չէ, այդքան էլ բան չի, հա։ Այսօր ձուն էր ոնց որ տվե։ Ձմեռ ա, ինչ ենք ուզում։ Ինչ ես ուզում ձմեռով։ Ձմեռ պապի։ Ձմեռը ուզում եմ շուտ գնա, գարունը գա աշխատենք, աշխատենք։ Դեն մեկ չէ, սիրելի հետևորդների մորին։ Մաման էլ Սերմերը ցանենք։ Սերմերը ցանես, մի բարը, մի բարը։ Հա։ Անտիր ամեն ինչը կա, անենք, ցանենք։ Այս տարի բուլղարական բիբար եմ Ձեր դնելու։ հոյաթը շատ լավ ա ալնում բիբարը։ Վայ, նազելի, բուլղարական բիբարները լոկեցի ամենալավերը։ Տարար փչացրիր։ Հա, դրեցինք սառնարանը, Հա։ մրգի սառնարան։ Խեղճ քեռագինն ասեց չի մնա, չհավատացինք, ասինք ոչ չի մնա, փաթաթինք դրինք, ուրախ-ուրախ բերեցի, Փչացել։ մի հատ չենք օգտագործել, Փչացել։ լրիվ թափին։ Ոնց են պահում։ Չեմ անում, այնի քաղում։ Նայ, սառնարաններից է, չէ՞ գալիս այդ բուլղարական գունավոր բիբարները, Հա։ բայց չմնաց։ Ջերմոցներ էլ են անում։ Հիմա ջերմոցներ է կա, ոնց չկա։ Փաստորեն չկա, բայց բան ա, որ անես լավ էլ օգուտ ա, լավ բռնում ա։ Մեր հայաթը ջրից է, մեր ջուրը մաքուր ջուր է, կանալի ջուրը չի, կեղտոտ ջուր չի։ Էս տան հետևն է արեք, սաղ արեք բիբար։ Աղջի, այսքան բիբար անում եմ, ինչ անեմ։ Ծախեք։ Որ չառնեն։ Ասում եմ, էն սուպերմարկետ են, բիրիկնոց են, Սուպերմարկետ մյուս, եթե տանում ես տաս, ասում են ացե պիտի ունենաս։ Բիրիկնոցը։ Հայացի բերքն էլ չես կարում, այ մարդ հիմա ծախես, էս ինչ ժամանակի հասանք։ Ոչ շուկայում տեղ կա գյուղացուն, Հա։ ոչ էլ կարա իրա բերքը միտեղ ծախի, ոչ էլ փողոցային առևտուր են թողում, գոնե լինես ծախես վերջացնես։ Բա հետո ինչ անես։ Մի արա, մնա սոված, սպասի 36,000 երբ կտան, որ քարտով գնաս։ Բիրիկանոցը։ Քարտը սուտ է, 3 ամիս քարտով եմ արել, ոչ մի կոպեկ չէր նստել վրեն։ Ասում է, պիտի մինչև ամսի 20-ը պրծցնես։ Բա այն 10 օրն ինչ ուտե թոշակառուն։ 10-ը վերջացնես, որ ինչա 4000 փող ավելանա, դուք էլ չանեք ձեր 4000-ն էլ։ Բանը, բա բիրիքանոց չեք կարա հանձնեք բիբարը, կարաք։ Կարանք երևի բիրիքանոցը կարաք հանձնեք, ոնց չեք կարա։ Մեհմանդար պիտի տար։ Հա, բիրիքնոցը կհանձնեք։ Որոշել եմ այս տարի լոբի չդնեմ։ Եթե այս բիբարը դրեցի, մինչև աշուն մնում է։ Հա։ Էլ լոբի չեմ կարա ջերմացնել։ Դի բարդիր, ավելի օգուտ է։ Լոբի քաղելն էլ շատ դժվար է, ես ալերգիա ունեմ, մինչև քաղում մեռնում եմ։ Բիբար դրեք սաղ էլ։ Հիմա սերմերը Գեղամը հարցնում էր, ասում էր, մամա, երբ պիտի ցանենք։ Որտեղից պիտի առնեք, թե վերցած սերմերը։ Հա, վերցրած սերմը։ Հա, վերցած։ Անցած տարի էլ վերցրած սերմ էր, շատ ընտիր եղավ։ Հա։ Պիտի այս ջերմոցը որ կա, համեմուսող, հա, մի մարգը փորենք, սարքենք, տոր բան լցնենք, ցանեմ։ Հա։ Սա Պամիդորը մի քիչ ուշ կցանեմ։ Բիբարը ուշ է մեծանում։ Բա պամիդորի սերմը։ Պամիդորի սերմը վերցրել եմ։ Մենք քո Մալյուտկայի, մեկ էլ այդ Big Buff-ից վերցրած կա։ Մի քիչ վերցրել եմ։ Մի քիչ էլ Մարտինը կտա, ապերս կտա։ Իրանը Զավասկու են պետական սերմը, մա էլի մալյուտկայի է։ Ցանես, կգամ ես էլ կտանեմ։ Շիթիլ։ Սաճիլ է։ Հա։ Հա։ Ցանենք, ահագին սերմ է, կցանեմ։ Ինչքան հիմա կհերիքի։ Անցած տարի գիտես, գարնան երբ էր գնացի շուկա, այս սերմը բերիմ։ Որը։ Բուլղարականի։ Կերանք, մի թեթև չորացրի, ցանի։ Հետո որ քեռակինը մեզ տվեց, այս սերմը տվեցի, սենց փոքր էր։ යաշիկով Գոհարը տարավ Ստեփանավան։ Անենց լավ էր հելը, Գոհարը չէր, իրանց մոտ դե համ փոքր էր տարա, համ էլ ուշա, կանաչ գույն չէր հասցրել տալ։ Այդ մեծ մեծ լավ, լրի լցրել էր, քաղել, պահել էր, որ ցուրտը չտաներ։ Ասում է, «Էդ ինչ մեծ էին, էդ ինչ լավ էին, եթե մի քիչ սաճիլդ մեծ լիներ, կհասցներ»։ Հա։ Բա փետրվարից ցանում ես, չէ՞։ Փետրվարի վերջին երևի, չէ՞։ Շուտ ցանենք։ Հա։ Չնայած բիբարը բան է, շատ ուշ է մեծանում, գիտես։ Հա։ Դժվար է ծլում մեծանում։ Դժվար է աճում բիբարը։ Հետը չիլի էլ կա սերմի հետ խառնվել է։ Ու էլի բուլղարականի երկարը։ Դեղինն ու մուգ բորդոն է, երկարն է, չէ՞, հա։ Այտենց բիբարները կան, հա։ Հա, վերցրել է մի քիչ, Տաթևն էր Քանաքեռից բերել, Ալան առել էր, Արթուրն էր առել, Ալան բերեց, սերմը վերցրեցի։ Էդ էլ է Ես շուկայում մեհմանդար տեսա, կիլոն 1400 էր, 1600։ Էս, բայց քչով չէին տալիս։ Յուքա առնեիր, որ տային, թե չէ մի քանի հատ կառնեի կբերեի սերմին։ Պիտի ամբողջ այդ տոպրակն առնես, որ տան, թե չէ նենց քչով առևտուր չկա։ Բիբարը լավ ա լինում, համ է ծանր ա, լավ ա։ Հետ նայի։ Վայ, փետ դնենք։ Ինչ ես վառեմ ուխա։ Ով կասի։ Բա ինչ է, տաքանանք, թե Փեջն էլ այն կողմից չի մխում։ Նա լավ է, վառվում է։ Ահա։ Всё։ Բանե տրիներովկա պիտի անի։ Սիրել արար։ Ինչ այլ է։ Պապան հեսա պիտի մի հատ երգի, արդեն պարապել է, հա։ Պապան պիտի մի հատ։ Էնի իմն է, ես եմ բաժակով չեմ կարող խմել։ Դուր։ Էնի դու խմի։ Ան։ Արդեն դու մի օր եկանես կոֆե ես խմում, սենց բան որտեղ ես տեսել։ Ես էլ երկրորդ բաժակ կոֆեն ա, սիրելի հետևորդներ, էսի Շուշանի փուչիկն ա, էս չեն հելե քնից, ես էլ երկրորդ բաժակն եմ խմում։ Ամեն ինչ գիտի։ Այն օր բարի լույս բոլորիդ։ Կընկնի, Գեղամ։ Ինտերնետով։ Ինչ տեղեկություն ուզում ես, մտի ինտերնետ կարդա։ Չէ, Գեղամ։ Նոստրադամուս բանը զրո են դրա։ Տես, արևը էլ ա, ասում են ձուն ա գալի, ձուն, չէ՞։ Արև ա։ Գիտակում չի գալու։ Չէ, ես գիտեմ, որ գիշերն ա գալու, այսօր գիշերն ա տվեց ձուն։ Սուրենյան։ Հա, ճամփեքը չոր կլինի։ Բայց Գոհարենց մոտ հիմա նորից նույն սառուցն ա, անդե ցուրտ ա։ Մեն սառուցները որ հիշում եմ։ Դե հա։ Մնա աչքեր տես ճմռում։ Մի երկու խոսք ասա հետևորդներին բարևի մի հատ։ Մեդալ են տվել, մաման մեդալ է տվել քեզ։ Որ տղա է տվել, մեդալ ենք տվել։ Ոսկի, մեջն է կոնֆետ։ Նախանշաններ են ով է։ Շուշն է։ Ով է։ Ով արթնացավ։ Ելեք, եկեք, մի ամաչեք։ Պապաս, Գիտես ուշանա։ Պապաս տեղ պիտի գնա, ուշ է, ելեք։ Բայց Արտուշ ջան, ինչից ես ուշանում։ Պոեզից։ 11-ին կեթանք։ 10:30 է, հա, էլ լինում։ 11-ին, 11 Էլ հագնվի։ Գալիս է։ Էլ հագնվի սիրուն։ Ամեն արի մի հատ էլ քո այն, որ նոր երգում էր։ Դե վերջացու հավես։ Չէ, ես ուզում եմ, որ դու երգես։ Ձունը հալել է։ Մաման ձուն ուզեց։ Այդ երգես։ Չեմ կարա բառերը մոռացել։ Ահա, ակապելլա արա։ Բառեր չես մոռացել, չես ուզում երգես, նոր լավ երգում էիր։ Գեղամին էլ էին էլ փոքր ժամանակ երգցնեմ ինքն կերգեիր, չէ՞։ Ման չափեր, Հովոյի չափեր, Հա։ Սամվել փեսան փող տաս է, երգցնում են, նոր Արայիկ գնաց ասեց, Սամվել փեսան փող կտաս, ես էլ երգեմ։ Լավ երգում էր։ Էլ թույլատում էր թնդիրը վառում էի, ամ երգում էի, ով լսեց արը։ Ապա ես ինչ լավ երգում էի։ Բա, Ասի, բա դե դու երգի։ Չեն երգում, Հովոն չի երգում, Ասում է, չեմ կարող։ Չեն քաշե քեզ պապային։ Ոչ։ Հելեք, ինչ անեմ, ինչ կա շղկցնեմ, թխկցնեմ։ Մեր պամպերքցի պոլին։ Գոա, ասում եմ, կարող է գոհն ու ռոբը սառել է։ Հենց ցուրտ սենյակում, Դե աստունը գնաց վերա։ ցուրտ սենյակում սառել է։ Չկա։ Մեր տունը հելում ես առանց վառել տոք։ Արա, գնացին թնդրատուն, մեն ժեշտին ջերտվին, մելը տոք։ Տոքեր, քուրսի աներ, Չի գնացի թունրատուն։ քուրսի։ Սիրտինա մուշուն չի լեցվեն դե։ Վայ աղջի, դրա ուշքը միտքը շներն են։ Շատ շուն գալի։ Մտածում եմ, բաղ ես դեր մագ եմ։ Հիմի գոյ ես մի մտածի։ Գարնանը հենց որ շիթերը կանենք, այդ վաղ կմտածես, կսկես շներին։ Լարել։ Ինչ նկարում ես։ Բա ինչ եմ անում, սպասում եմ, որ մի հատ երգես։ Լա, պապա։ Մի հատ է դու երգի։ Ախ, ես չեմ կամ երգեմ, որ ես կարենամ։ Երգեմ, Ջանիմ գնդակ, իմ գնդակ։ Ես չեմ կարում, է, պապ, երգեմ, որ ես երգեի, հիմա ինքան կերգեմ, երգչուհի կլինեմ։ Դու նես լավ ես երգում։ Չես գալի երգես։ Չեմ կամ շունչս կդրվում է քանի։ Հայ ինչքանը կարող ես 6 տող երգի։ Հա, ես էլ այսպես, Դոշին, թող երգի քանի շատ Չէ, ասի։ ես էլ սենց մոտդ կայնում եմ, երգում եմ։ Չէ, չի լինի։ Ինչի։ Ինչի։ Ինչ չես երգում։ Հա? Նոր երգում էր առանց բանի։ Լաց։ Տեսա, ես չկարծեմ։ Հուզվար։ Հալա ուրիշ երգ, այդ հուզածին թող ուրիշ կողմ, այն մյուսը երգի։ Սա երգերն էլ, որ երգում է, հուզվելու երգեր են, չէ՞։ Յա մամայի մասին, յա պապայի։ Դե, դե, էլ իմ պապան ես, ուզում եմ, որ երգես։ Կնա յար։ Տենանք ես փեջը ինչ է ասում։ Մաման որոշել էր, որ պիտի փեջը բան անեք։ Ինչ անեք։ Թափ տաք։ Հա? Թափ տաք, էն էլ էլա վառեց։ Բայց լավ է վառում, այ կնիկ։ Ասում է, հա, կայն էլ սրանով Բա։ Արա։ Հելան մաներից։ Ես էլ ասեմ, սառել եք։ Կոֆե դիր, Նազը։ Դու տեսել եք ես կոֆե։ Ահա։ Եղանակը Արտաշատում, սիրելի հետևորդներ, արևա, բայց ձյուն ա գցում։ Ձյուն ա գցում փաթիլ-փաթիլ, հեսա ճանապարհները կփակվեն, ես էլ ինչ անեմ, արագացնեմ, գցում ա, դե ձյուն տվել էր, որ պետք է գա, ես էլ արագացնեմ, հեսա արդեն տաքսի պատվիրեմ, որ գնամ Վայք։ Իրիկվա ժամին չեմ ուզում ճանապարհ ընկնել, գնալ, ընդհանուր տաք ա, լավ ա, բայց էս որ սկսեց սենց գալ, դե մեզ մոտ լեռնային, նախալեռնային մաս է, Վայոց ձորը գիտեք, եթե ստեղ քիչ ա ձյունը, մեզ մոտ շատ ա լինում։ Ես էլ հեսա տաքսի պատվիրեմ, գնամ, տաքսի պատվիրեմ, որ գնամ հասնեմ։ Ինչքան էլ լավ ա, ուրախ ա անցնում, բայց մեկ ա վերջում ամեն մարդ իր տնով, իր տեղով։ Էդ ա։ Բան չմնաց, տեսնում եք, չէ՞, մամաս էլ իմ նման անհամբեր սպասում ա, երբ գարունը կգա, որ էս հողամասի աշխատանքները սկսեն, վարուցանքը սկսեն, տանը նստելով ձանձրանում են, աշխատող մարդը այդպես ա, չի ուզում տանը մնա։ Երեկ էլ լավ ուրախ անցավ, ծնունդը նշեցինք, ուրախացանք, բարեկամներով հավաքվեցինք, կերանք, խմանք ու հիմա պետք է գնանք ամեն մեկս իր տնով, իր տեղով։ Ինչքան էլ տեսնում եք, հարսը լավ ընդունում ա, բոլորը ջերմ, բայց մեկ ամեն մարդ իրա տունն ա ուզում, իրա տանն ա սովոր։ Ես էլ գնամ իմ գործերով, պատրաստվեմ, տեսնենք ինչ ենք անում։ Այստեղ այնքան շատ, այստեղ այնքան շատ չի ձյունը։ Արև ա, այնքան։ Գարնան աշխատանքները կսկսվեն և շատ գործ կա այստեղ անելու։ Ցույց եմ տալիս, տեսեք, ինչքան գործ ունեն անելու։ Այս ճյուղերը, այս ճյուղերը պետք է կապեն, խորովածի փայտեր ա։ Սա մամայի այդ պամիդորի տեղն էր, հիշում եք, տենց էլ մնացել ա։ Դե աշնանը չեն մաքրել, կթողեն գարնանը, գարնանը կմաքրեն, շատ մեծ հողատարածք ա, այն կողմի վրա աղբորս թթանոցն ա, այստեղ գոմն ա, բայց ոչ մի տենց կենդանի չեն պահում։ Մեկ առաջ պահել են, առաջ պահել են հորթ ա, խոզ ա, հավ ա, հավ ինչի չեն պահում, որովհետև աղվեսներ կան, տանում են։ Պահեցին, այսենց էս էլ մեր գյուղը, իմ մանկությունը այս տարածքում է անցել, այս հողամասում է, կհլնենք։ Սկզբից այստեղ ծիրանի այգի չէր, առաջ այստեղ խաղող էր։ Տարեցտարի, տարիների ընթացքում փոխվում է այգու ձևը, այգու ծառատեսակները։ Էս էլ այդ հրաշք կառալյոկի ծառն ա։ Առաջ, ահա, կլիման փոխվել ա, ամեն ինչ էլ Հայաստանում հիմա աճում ա։ Ձյունն էլ կտրվեց, մի երկու փաթիլ էր, գցեց, կտրվեց։ Էլ ինչ կա, գնանք այսպես։ Բայց մերոնք շուն չեն պահում, ամբողջ հայաթս էս նայում ես, շան ոտնահետքեր ա։ Պապաս էդ ա մտածում, ասում ա, հեսա գարունը ամբողջ մարգերը կգան կավրեն։ Էդ դարդը մարդուն տարել ա։ Ջվառել են, վառարանի ծուխը բարձրանում ա երկինք։ Ահա։ Արդիր։ Շուշանն ա սեղանը դնում, ապրի Շուշանը։ Տեղը ոչ մի հատ տխուր մի կա, մի հատ ունքերի վրա ծուռ բան չկա։ Հեսա ստեղ։ Ապրի Շուշանը, սեղանը օգնում ա դնենք, մենք էլ ես ու Շուշանն ենք սեղան պատրաստում։ Հեսա կգան, որ հաց ուտենք, մենք գնամ Վայք, հորքուրու ուր ա գնում, ասա Վայք։ Մի հատ էլ լայքի սենց, արի մոտիկ։ Չէ, ընդ սիրուն կանգնի, դե ասա։ Ասա, դիր։ Ապրի, էլ սոկ չկա։ Կա, սոկն էլ բեր։ Տուր էս էլ դնի հորքուրը։ Էլ ինչ կա, գնայինք կեչուպն է բեր։ Կեչուպն է բեր։ Հետ է դիր։ Ապրիմ աղջիկը։ Հո ջան։ Այ, սովորի պես տղա կարող։ Ահա, բա։ Օղուլ, դու գործ չունես։ Ահա։ Ասես է։ Հա, բրատ։ Տորման էլ տաքացնեմ, տեղ են գնացել, հեսա կգան, մի կտոր հաց ուտենք, որ ես գնամ վայք, արդեն ժամանակը վրա հասավ։ Ինչ եք ուզում, խորոված հենա, ինչ եք ուզում, պանիր հենա, փլավ, փլավ չի լինի, սուտ կլինի։ Փլավը պիտի եփես տաք-տաք, սալատ լինի, այդ պահածոներով ուտել, որ տաքացնում ես արդեն էն չի, էն էլ համով փլավ։ Լավ, որ մի օր գաս մեր տուն, ես փլավ պատիվ կտամ քեզ։ Հա ինչ, աուրմայով կեփեմ։ Ծնունդիս մենյուն էդ ա, ուրեմն փլավ, ավելուկ։ Ահա։ Ոնց որ թե մերոնք կուշանան, տոլման անջատեմ, լցնեմ հաց ուտեմ, կտոր որ գնամ։ Ինչ ես գնաց։ Ինչ ես գնաց։ Արա գնամ։ Որ արձակուրդները տան, կգաս ինը։ Որ քեզ արտոման։ Պատիվ կանեմ, շաուրմանոց։ Ես ա մի քիչ մենա, հա։ Դա տես որ քունի դու։ Հա։ Ահա, Նազոյի տանն ա մնում։ Բա։ Հա, տուն ես մնալու։ Նազոյի, Նազոյի, հա, կգոշ, կգոշ։ Լիլիթի հետ խաղաս, չէ՞։ Ինքը չի ուզում, որ Լիլիթի հետ կխաղա։ Որոշեցի գնա։ Չէ, գնամ շուտ հասնեմ, եղանակը Այստեղ լավ չենք նայում։ Լավ ես նայում, եղանակը փոխվում է, է։ Հա, դրա Գիշերով չեմ սիրում, մանավանդ ձմռանը ճանապարհ գնամ, վախենում եմ։ Չէ, գործի բանը, մի մտածի, հեսա որ գործից դուրս գամ, շուշուտ մարտին հելվում է։ Մարտից, մարտից, շուտ կգամ, շուշուտ կգամ, շուշուտ կգամ։ Դու թեթև մարդ ես, մենք ես։ Ինչն եմ թեթև, 68 կիլո եմ։ Կգամ։ Բայց արդեն պայմանավորվել ես։ Հա, երկուսինով գնամ, 4-ին, 5-ին լրացած է, էլի, 4-ին, հա։ Ավելուկ տվիր մամայիդ։ Հա։ Երեկ ասեցի, ասեց, որ գաս կբերես մի հատ։ Պապայս համար է, պապաս։ Բայց այն մանդակը դրիք սառնարանը։ Հա։ Մի հատ մանդակ էլ բերե, հալած է, բերել եմ։ Հա։ Որ տապակեիք։ Հա։ Զատիկին կտապակեմ։ Զատիկին Զատիկին բոնջորը կլինի արջի։ Հետո որ ցանկիր ասում, իրա, գիտես, ապրիլի 5-ին է։ Կլինի, ինչի՞ չի լինի, բանջարը կլինի, էլ։ Մեկ է տենամ երկու հատ բերել ա։ Էսի Նազո, քեզ, էս մեկն էլ Գոհարին։ Ես իմը դրել եմ։ Էդի ի՞նչ ա։ Արեք, գնացեք։ Ջամա, չա։ Դե նորից երգի։ Նորից, նորից։ Գլավի, գոլովի, փիշոնուտի հետևի, Աչի։ Նապաստակն է սա։ Աս, Սուս եք։ Նայ հորքուրին։ Ինչ ես նստել տալի տանք, չեմ կա, չեմ կա, հասկանի ոչի քեզ տանի, կու տա։ Ապրես։ Մոլոդեց։ Ես սենց չէի տեսել բլբլոց։ Նայ հոգուրին նոր։ Պիանիկ, ունեմ պապիկ ու պապիկ, տեսես ժողու, պապիկ։ Մոլոդեց։ Ապրես։ Հիմա էլ բանը։ Ապրես։ Անձրև, անձրև մի արի։ Անձրև, անձրև մի արի։ Պրոդյուսերը կողից արձնում է։ Պրոդյուսերն է մաման։ Ապրես։ Ապրես, ապրես, ինքն էլ ծախած։ Մանգո ու քոքո։ Ճիշտ է։ Նա ինչ են ասում քեզ։ Հա։ Հա, ես էլ միամիտ եմ, մարդ։ Հա, Գեղամ, ինչ ես տխուր, երեկ այնքան լավ էր, տրամադրությունը բարձր։ Արա դե լավ է։ Երեկ ծնունդներ։ Կենացդ։ Վերջին պահերն է։ Վերջին պահերն է, հրաժեշտ եմ տալի, էդա։ Մեկ է կհանդիպենք մեր տանը, ծնունդից կգաք։ Քո ծնունդը մյուս տարի չի։ Փետրվարի 11-ին չի։ 11-ին։ Կգաք, Չես վայ։ տարի մի արա փոքր մնա։ Արի փոքր կմնա, չես նշան, փոքր ես մնա։ Կգաք ծնունդ։ Կգաք ծնունդ։ Կերավ, կերավ, եկել դες արես, բանան կուտես քրոջն ասում, ասում է, չգիտես, ուրիշ կապիկի կասել։ Վրես, վրես երեկ այնքան փոստեր են կապե։ Հոգուրի ծնունդին կգաս։ Վերջ։ Ոնց բերել ես ինձ, նենց է կտանես։ Դրա ինչ դու լիտես գողցը տանում, լը բացի մե, լը բացի տնա մետի չես տանում դու։ Կեչուպն արա։ Շուշան ձեռով արա։ Կեչուպն այ տղա, կեչուպ եմ տանում, ինչ դուլիտ։ Ասում ես ինչ ես տանում։ Ձեռով արա։ Տաթե Գեղամն ասում ես Նազոյին ինչ եք տվել տանում ա։ Դու Գեղամին չգիտես։ Ահա, գնացինք։ Դու գալիս ես հորքուրին ճամփես, կայն հաջող մայրիկ, հաջողություն, հորքուրը գնաց։ Հաջող, բրատ չի եսի։ Բրատ, բրատ չի, արի Արտաշ հաջող։ Բրո։ Աստված բրո։ Հա, Աստված ինձ։ Գնացինք։ Դու։ Ահա, ձունն էլ գցում ա։ Կգանք փետրվարի 10։ Այո։ Նստանք, գնացինք, դուք մնացիք։ Ինչ դուխու հոտ ա։ Հա, վարդի դուխի ա։ Հաջող։ Ապրես, շնորհակալ եմ։ Հա, մենք ալ հաջող։ Դու շնորհակալ չես, Գեղամ։ Շուշան։ Շուշանը ինձ եկավ բերեց, հիմա էլ տանում է ճանապարհի։ Լավ ա։ Ապրի իմ աղջիկը, չէ՞։ Հորքուրին տանի, ուղարկի տուն։ Այս տնանք զարյադշնիկ, ամեն ինչ վերցրել ենք, բան չենք մոռացել։ Ձուն ա, այ։ Ասում են, հա, ձուն ա, ես իմ։ Երևի սենց էլի, սենց գցում ա։ Բայց ինչ, պապան Գեղամ։ Պապան մեզ հաջող արեց, գնում ա խանութ հենա։ Նա Արտաշեսին սիգնալ տուր։ Ահա, եկել ա խանութ։ Սենց ձմեռ չի անում, չէ՞։ Էն ինչ ա, սառ ցեխեր, հա։ Էդ ինչ տուտու է անում։ Տու, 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 տու։ Շուշան, դու գալիս ես վայք։ Հա։ Հա։ Պապայի հետ դուք գալիս եք վայք, չէ՞։ Պապան էլ ա գալի, ավտե հորքուրին տանում ա վայք։ Հա, եթանք։ Եթանք, արեք դուք երկուսով վայք։ Մոտիկ չլներ, չէ՞։ Հա, մոտիկ չլներ, բա գայք, չէ՞, Գեղամ։ Ավտե կեթանք։ Հորքուրի ծնունդին կգաս։ Գեղամ, էդ ինչ ռեմեն չես գցել։ Գցի։ Թե չէ այնքան կնվնվա։ Դու ինչի չես գցել։ Ես ես կարամ չգցեմ։ Ես հեչ։ Ի՞նչ է։ Հա, երեկ Արտաշը ոնց էր երգում։ Ոնց, ինչ արեց երեկ Արտաշը։ Հա։ Գլխունը տվիր ընդ է, որտեղ ես ընկե դու։ Բայց անպավ եղանակը, հա։ Արե, հա։ Ո, շատ սիրուն գլխարկ ես դրե։ Շատ սիրուն գլխարկ կա։ Կտաս հորքուրը դնի գնա վայք։ Հա։ Օպրի մոխցիկը, հո։ Մամայ ալաճը հակ։ Մամայ ալաճը հագնես, հո։ Դուղն է մրչյան։ Ո՞ւմ ես նկարում։ Էս տներն եմ նկարում։ Սիրուն սենց ճանապարհն եմ նկարում, Մխչյան գյուղով։ Գնանք, էլ Երևան չեմ գնում։ Ճանապարհից կնստեմ մեր։ Վայ, արայ, դու էլ ես գալի, չէ՞, տաքսիով։ Ես հա, Չես լացի, չէ՞, կմնաս հորքուրի տունը։ Հա։ Արտաշն ու Հովուլն է թող մնան տունը, չէ՞։ Հա։ Հա։ Կեթա մամայի մոտ։ Հա, կպաչեմ, կեթաս մամայի մոտ։ Էլ ա գալի իմ տունը, չէ՞։ Ես էլ եմ գալի։ Հա։ Եկեք։ Հասանք, հեսա հորքուրս տեղից նստում ա այս ճանապարհից։ Գնա վայք, գնա վայք։ Ես էլ եմ գալի։ Չէ, կլացես դու։ Սպասենք։ 170։ Գազն էլ թանկացել է։ Ահա, այս էլ այսօրվա օրը։ Հաջող արա, Շուշան։ Հաջող, հաջող։